Բիզնեսը пассив համարվող տարեսկզբին նորմալ փող է աշխատել։ Տնտեսվարողների հայտարարած հասույթը ընդհանուր մոտենում է 3 տրիլիոն դրամին։ Հարկային հաշվետվությունների թվերն օպերատիվ գումարել հանել Երամսյակ են ամփոփում Պեդիեկամուտների կոմիտեում։ Հարկ վճարողների կողմից 2024 թվականի առաջի Երամսյակի ընթացքում հարկային հաշիվներով հաշվարկային փաստաթղթերով գեներացված հասույթը կազմում է 2 տրիլիոն 921 միլիարդ դրամ, որը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի ցուցանիշից ավել է 473.9 միլիարդ դրամով։ Համակարգիչները լիքն են տպավորիչ աղյուսակներով ու գրաֆիկներով նկարեք առաջարկում են հարկահավաքները։ Փետրվարի վերջի դրությամբ երկրում գրանցված փող է վաստակել աշխատավարձ ստացել 725.051 մարդ։ Հունվարից մարտ ժամանակահատվածում հաշվարկային փաստաթղթերով ֆիքսվել է 168 միլիոնի կարգի գործարք, ինչը և քանակապես և գումարային գերազանցում է 23 թվականի նույնատիպ տվյալը։ Գործարարներն ավելացրել են նաև իրացման շրջանառությունը։ Մեծ աճը մանրամեծածախառևտրի ոլորտում, տեղեկատվություն կապ ոլորտում ունենք աճ։ ՀԴՄ-ների թվով համեստ պատկեր են ներկայացրել հիվանդանոց, բուհ, փաստաբան, նոտարական գրասենյակները, բայց խնդիր այդտեղ չկա, անկանխիկի օրենքն է վիճակագրությունը խմբագրել, ասում է Կարինե Մնացականյանը։ Այդտեղ մենք ունենք ՀԴՄ-ների մասով նվազում, որովհետև կանխիկը նվազել է, բայց փաստաթղթավորման մասով աճում։ Բիզնեսի տվյալ պահին կնքած գործարքի օնլայն տվյալներից մինչև Պեկին ներկայացվող հաշվետվություններ բոլոր թվերին խիստ ուշադիր հետևում համեմատում են հարկայինի այս սենյակներից։ Ռիսկերի վերլուծության վարչությունն է, աղջիկները տնտեսվարողի ֆինանսական շարժերը հեռակա ստուգելու 200 գործիք ունեն, որոնց օգնությամբ հայտնաբերում են հաշվապահների, պատահաբար թե դիտավորյալ արած սխալն ու առաջարկում ճշգրտել պետությանը վճարվելիք հարկի չափը։ Կատարված վերլուծությունների կամերա լուսումնասիրությունների արդյունքում լրացուցիչ բյուջեի հաշվել գրվել 15.2 միլիարդ դրամ հարկ, որից 11.8 միլիարդ դրամը ճշտումներով է, իսկ 3.2 միլիարդ դրամը համապատասխան ակտերով առաջադրված։ Այս թվերն են նախորդ տարվա ցուցանիշից ավելի շեշտում է վարչության ղեկավարը։ Քիչ են դեպքերը, երբ հարկ վճարողը մինչև իսկ 300 միլիոն դրամի ուղում է արել իր հաշվետվությունում, թե չէ խախտումը կարձանագրեին ու կտուգանեին։ Ստացվում է, խանութ կամ արտադրություն չգնալով լրացուցիչ հարկ գանձելու կամերալ ստուգումը ոչ միայն Պեկին է ձեռնտու, այլև տնտեսվարողին, ասում է Կարինե Ներսիսյանը։ Մեր արձագանքը՝ բիզնեսը դրան ոչ թե թաքցրած ջրի երես հանել, այլ կեղեքել է կոչում։ Կեղեքման գործիք չունենք։ Այդպիսի գործիք չունենք, մենք ընդհանրապես ծանոցում ենք, ծանոցվում են հարկ վճարողները, որ այսպիսի անհամապատասխանություն կա ձեր հայտարարած ցուցանիշներում, խնդրում ենք հայտարարեք, ճշտեք։ Բաժնի ուղարկած ծանոցումները տարվա առաջին Երամսյակում եղել են առավելապես ավելացված արժեքի և շրջարկի մասով, առաջիկայում բիզնեսի ազնվությունը կստուգեն այլ հարկատեսակի գծով, ապրիլը շահութարկի ամիս է։ Հերմինե Բաղդասարյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։